Ինչու է Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի երբեմնի գիտաշխատող մասնագիտության պատմաբան արտգործնախարարը հայտարարում, թե Հայոց ցեղասպանությունը ուսումնասիրելը արտգործնախարարության օրակարգը չէ եւ որ ցեղասպանության միջազգային ճանաչումը Հայաստանի թիվ 1 առաջնահերթությունը չէ։ Ցավոք սրտի աշխատելով թանգարանում այդքան էլ լավ չի ըմբռնել ցեղասպանության եզրույթի էությունը։ Այն որ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումն այլևս Հայաստանի թիվ 1 առաջնահերթություններից չէ, խորհրդարանում այս շաբաթ հայտարարեց Արտակին քաղաքական գերատեսչության ղեկավարը։ Հայոց ցեղասպանության ճանաչումը հարց օրակարգի վրա արտգործնախարարության գոյություն ունի թե ոչ։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման շուրջ ինչպես կարող եք ենթադրել նրանից, որ ես առաջնահերթությունները թվարկելիս առանձին դրան չանդրադարձա, դա մեր թիվ 1 առաջնահերթությունը չի եւ պատմության անցքերը ողբերգական հայոց ցեղասպանությունը ուսումնասիրելը արտաքին քաղաքական կամ այդ մասին թիվ 1 առաջնահերթություն դարձնելը անշուշտ արտաքին գործերի նախարարության օրակարգ չի։ Ցեղասպանագետ Սուրեն Մանուկյանը զարմացել է արտգործնախարարի այս հայտարարությունից։ Նա ընդգծում է, նախ երբևէ Հայոց ցեղասպանությունը նախարարության ուսումնասիրության հարցը չի եղել։ Նախարարությունները ոչ թե գիտական ուսումնասիրություններ են անում, այլ օգտվում են արդեն իսկ առկա հետազոտություններից եւ դրանք օգտագործում Հայաստանի քաղաքականությունը տարբեր ոլորտներում առաջ տանելու համար։ Իսկ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը դա Հայաստանի Հանրապետության առաջնահերթություններից մեկն է, ընդհանրապես մեր պետության հիմնադիր փաստաթղթերի մեջ արձանագրված երևույթ է, եղելություն է։ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրով Հայաստանի Հանրապետությունը հանձն է առնում շարունակել եւ աջակցել նպաստել Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացին։ Այսինքն այն հայտարարությունը, որ անում Արշակ Միրզոյանը, հակասում է մեր անվտանգության հայեցակարգին եւ նաեւ կառավարության ծրագրի, որով ընտրվել է այդ իրենց կուսակցությունը եւ Սուրեն Մանուկյանը հարց է բարձրացնում. Ինչու այդ դեպքում արտգործնախարարը դեմ գնում Հայաստանի հիմնարար փաստաթղթերին։ Ուրեմն պետք է լիներ կամ ուժեղ արտաքին ճնշում դրսից, կամ Թուրքիայի կողմից ճնշում, խոստում, չգիտեմ։ Մի փոքրիկ զիջումա, որ դրա դիմաց ինչ որ չափով գոնե ճանապարհը բացվի։ Ես չասած չեմ հավատում, որ ամբողջությամբ կբացվի, բայց գոնե Թուրքիան կատարի այն խոստումը, որ ժամանակին ֆրանս 2 տարի առաջ հայտարարվել, չէ՞, գոնե երրորդ երկրի քաղաքացիների համար մուտքը թույլատրվի։ Ի վերջո այս իշխանությունները պատրաստվում են ընտրությունների։ Հաջորդ ընտրություններից առաջ իրենց ընտրողների պետք է գոնե որոշակի ինչ որ արտաքին քաղաքական հաջողություններ չէ ցույց տան։ Վերջին հաշվով որ նայում ես, բոլոր նախատեսած կետերում տանուլ են տվել, Արցախի հարցը տապալել են, Արցախը խայաթափվել է, Թուրքիայի հետ սահմանը չեն բացել, թեև խոստացել են, որովհետև նախընտրական խոստումներում եղել են։ Ի վերջո իրենց ըստ երևույթի պետք է ինչ-որ մի գոնի փոքրիկ արտաքին քաղաքական հաջողություն, որը հետո կարողանան ցույց տան իրենց ընտրողներին։ Թե ինչ նպատակով է արտգործնախարար Արարատ Միրզոյանը շեշտում, թե Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը Հայաստանի թիվ 1 առաջնահերթությունը չէ, հարցի մի կողմն է։ Ցեղասպանագետին մտահոգում է մեկ այլ հանգամանք. Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը երկար տարիներ զսպել է Թուրքիայի ագրեսիվ գործողությունները Հայաստանի նկատմամբ։ Հայաստանի համար մի տեսակ այսպես անվտանգության բարձիկ էր ապահովում Թուրքիայի հետ հարաբերություններում։ Եթե մենք դա հանում ենք ընդհանրապես այս քննարկումներից, ապա Թուրքիան ընդհանրապես այլ այսպես զսպող միջոցներ Թուրքիայի նկատմամբ մենք չունենք։ Եվ այդ պարագայում է, որ Թուրքիան միշտ կարևոր է համարել այդ թեման միջազգային քննարկումներից հանելը։ Ցեղասպանագետը շեշտում է. ցեղասպանությունը պարզապես պատմական դեպք չէ, քաղաքական հանցագործություն է եւ պահանջում է նաեւ քաղաքական գնահատական ու իրավական հետևանք։ Եվ այս առումով պատահական չէ, որ Թուրքիան փորձում է հարցը տանել պատմաբանների տիրույթ, պնդելով, թե այն չպետք է խառնել քաղաքականության հետ։ Մենք տեսնում ենք, որ Թուրքիան տարիներ շարունակ միշտ փորձել է դաշտը տեղափոխել այն դաշտ, որը ցավոք սրտի մենք այսօր լսում ենք մեր պաշտոնյաների այսպես շուրթերից։ Եթե Հայաստանը հրաժարվի Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից, միևնույն է, ըստ գիտնականի, թեման միջազգային քաղաքականության մեջ մնալու է, քանի որ այն միայն հայերին չի վերաբերում։ 1.5 միլիոն հայերի ցեղասպանությունը մարդկության դեմ կատարված հանցագործություն է։ Հայոց ցեղասպանությունը նաև կմնա գիտնականների ուշադրության կենտրոնում, անկախ նրանից, Հայաստանի իշխանությունը դրա միջազգային ճանաչումից կհրաժարվի, թե ոչ։ Ես գոնե հույս ունեմ, որ այդ թեման ուղղակի չի արգելվի Հայաստանում, ինչպես դա խորհրդայնության ժամանակ էր։ Խորհրդայնության ժամանակ, մինչև 1965 թիվը, թեման ուղղակի արգելված էր, դու չէիր կարող դրանով զբաղվել։ Ես հույս ունեմ, որ մենք գոնե դրան չենք հասնի, որ այդ թեման արգելվի Հայաստանում, եւ համենայն դեպս մենք կշարունակենք այս թեմայով զբաղվել։